Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի անմիջոցի հարցը վերջինս նկատմամբ է կալանքը։ Բաղադրաժան դատան մասում կատարենք պայմանավորման հիմքերին նշվածով պայմանավորված գտնում ենք, որ միջդատական վարորդի ընթացքում նեղատյալի նկատմամբ կամարտի ժամկետը երկարաձգելու մասին որոշում կայացնելուց ի վեր որևէ էական հանգամանք չի ստեղծվել։ Բաղադրաժան դատան նշված կապակցությամբ հարկ է փաստել, որ 25 թվականի դեկտեմբերի 13-ին Երևան քաղաքի առաջացան քարոզության քրեական դատարանի կողմից որոշում կայացնելիս դատանը համամիտ է եղել վարորդ իրականացնող մարմնի այն մտավախության հետ, որ մեղադիալը ազատության մեջ մնալու դեպքում չի կատարի քրեական դատավորության օրենսգրքով կամ դատանի որոշմամբ իր վրա դրված պարտականությունները։ Բաղադրաժան դատան հարկ է համարում արձանագրել, որ սույն փուլում ևս ազատության մեջ մնալու դեպքում մեղադիալի կողմից քրեական վարորդին խոչընդոտելու, այդ թվում ապահովման գործընթացին ապօրինի միջամտելու, իր վրա քրեական դատավորության օրենսգրքով դրված պարտականությունների չկատարելու հավանականությունը բարձր է։ Նման երազանման հիմքում ընկած են հետևյալ հանգամանքները։ Սույն քրեական գործը գտնվում է դատաքննության փուլում, դեռևս հետազոտված չէ առանցքային նշանակություն ունեցող ապացույցները։ Գործով անցնում են անձին, ում հետ մեղադիալը գտնվում է որոշակի փոխհարաբերությունների մեջ, մասնավորապես եկեղեցական կանոնների վրա հիմնված եւ արդեն ձևավորված կանոն հարաբերությունները այն եկեղեցական կանոնակարգով հաստատված վերադարձ հոգեվորական։ Մեղադիալի մեղսակրվում է մեկից ավելի ենթադրյալ հանցանքի կատարում, այդ թվում նաև ծանր հանցանքի կատարում։ Մեղադիալի մեղսակրվող հանցագործությունների բնույթը, վտանգավորության աստիճանը, այդ թվում նաև հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, ենթադրյալ կատարման եղանակը, սպառնացող հնարավոր բաժի խստությունը, մասնավորապես վերջին ինքնիվս այլի մեղսակրվում է ծանր հանցագործության կատարում, որի համար պատիժ է նախատեսված բացառապես ազատազրկման ձևով 4-ից 8 տարի ժամկետով։ Միաժամանակ հարկ է փաստել, որ տեղում են հանցագործության ծանրության աստիճանը չի կարող ինքնին հիմնավորել ազատությունը զրկելու անհրաժեշտությունը, սակայն մեղադիալին վերագրվող հանցավոր արարքների բնույթի վտանգավորության աստիճանը ունեն էական նշանակություն նրա հետագա վարքագծի հավանականությունը կանխորոշելու հարցում։ Բացի այդ, բաղադրաժան դատան հարկ է նկատել, որ քրեական դատավարության օրենսգրքի 16 հոդվածի 2-րդ մասում թվարկված մեղադիալի հավանական գործողությունների մասին հետևությունները չպետք է հիմնված լինեն ոչ կամիտ կասկածների կամ ենթադրությունների վրա, այլ ոչ թե արդեն իսկ պետք է հիմնված լինեն ոչ կամիտ կասկածների կամ ենթադրությունների վրա, այլ ոչ թե արդեն իսկ կատարված գործողությունները հավաստող փաստերի վրա։ Ամփոփելով վերողյալը արձանագրում, որ գործում արդեն փաստական տվյալներ, որոնք բավարար են հիմնավորել մեղադիալի սույն փուլում անազատության մեջ պայելու անհրաժեշտություն եւ արկա չէ այնպիսի հանգամանք, որի դեպքում կհիմնավորվի առավել պիտանի խափամիջոց կիրառելու անհրաժեշտությունը։ Այլ կերպ կոնկրետ դեպքում այլընտրանքային խափամիջոցները պիտանի չեն հետապնդող նպատակին հասնելու համար եւ իզորու չեն հակակշռելու մեղադիալի ոչ իրավաչափ վարքագծի դրսևորման ռիսկը, հնարավորություն տալով ապահովելու նրա անձնական ազատության իրավունքի եւ վերջինի մասնակցության գործի պաշտպանության հանրային միջև արտադրացի հավասարակշռությունը։ Հետևաբար գտնում ենք, որ մեղադիալի նկատմամբ կիրառված խափամիջոցը անհրաժեշտ է երկարաձգել ևս 3 ամիս ժամկետով։ ԵՒս 3 ամիս ժամկետով եւ սահմանափակումները նույնպես փոխվում են։ Բաղադրաժան դատարան ըստ էության այո, քանի որ իմ կողմից նախորդին նշված հանգամանքների մասով նշեցի եւ հողում կատարեցի Երևան քաղաքի առաջացան քրեական դատարանի կողմից դեռևս 25 թվականի դեկտեմբերին կայացված դատականակները նշեցի, որ զարգացին իրական հանգամանքների փոփոխում դեպի ունեցել, հետեւաբար ամբողջացնելով վերողյալը նշում ենք նաեւ ու նաեւ հայոց պահպանբեր Հասկանում եք, տարբեր դուրսը դիրքորոշումն է խափամիջոցի արդյունքի վերաբերյալ Որոնց սահմանված կարգին ոնց է դիրքորոշումները նմանապես ուղղակի ինչպես նախատես շատ